Բարև ձեզ հետևորդներ, էսա մեր հետ Ռաֆոն է, ու մենք այսօր ցույց ենք տալու, ոնց ենք մենք գնում Կարատեի։ Կարատեի։ Սենց գնում ենք ճանապարհով, էսա մի հատ բան ենք ցույց տալ։ Հիմա համարյա հասնում ենք այդ տեղը։ Սա Ես ցույց եմ, ձեզ ցույց կտամ։ հա։ Սա ցույց ենք տալիս։ Էս է։ Այս Բուդիկը։ Հրաշքը, բուդիկը։ Այս հրաշքը։ Այս հրաշքը, տեսել։ Նայեք, ձեզ հոտ է քաշում։ Նայեք, ձգվում է, ձգվում է։ Լավ դե։ Չէ, մեռվել ուտենք, շկարակցի։ Հելա, հելանք։ Հեկա, հեկա, հեկա։ Էլի։ Լավ է։ Մյուս հետաքրքիր բանը կցույց տամ ձեզ։ Ահա։ Բայց այստեղ հետաքրքիր բան չկար։ Այստեղ մենք բանը, մի անգամ գիտեք, մի հատ բան ենք պատմում։ Մենք ունենք 100 դրամ ջեմները։ Դե մեր պապիկ է։ Մենք այստեղ ասեցինք, հա, մենք այստեղ կարանք առնենք մոտ հա, մոտն 100 դրամ, մենք ասինք 100 դրամով կարանք սուխարիկ առնենք, սենց եկով այդ պապիկը ասեց, ինչ 100 դրամ։ Տվեք ստե հենց հիմա։ Տվեք ստե հենց հիմա։ Ասենք չենք տալու հոպա։ Հոպար։ Ընկավ հետևներիցս։ Այդպես մենք իրանց փախանք, հետո տենց անցանք մի քանի օր, ու այդ կողմով չենք ասում, հիմա նոր այդ կողմով անցանք, հիշանք։ Մանկություն էր։ Ես հիշում եմ մանկությանս, որ ընկերս մի անգամ միամիտ գցել էր, այնտեղ են ամենավերևը։ Հա, գնդակս որ Գնդակս ընկել էր գցել էր։ Հենց իմ գնդակը։ Հա, ես ասենց հելնում եմ պարկուր եմ անում սետ քիքին, հետո ծառ եմ հելնում։ Ներվել է մեկ էլ ասում ասես նսկայնած ասում եմ։ Մեկ է ջոգեմ սետկեքի վրա հելնում եմ վերև, ասում եմ ինչ է զանում, ասում եմ հելնում եմ գնդակը բերեմ, անցան թող Ընկերությունը այ տենց է։ Անգետ կողքը կայնես, է ամեն նեղ կայն, որ իրար կողքը կայնես։ Այդպես բան ընկերություն։ Բաժանորդվեք իմ կանալը։ Այո, հեսա կհասնենք մեր դպրոցն է ցույց կտանք։ Ի դեպ, ով որ սովորում է Մոնթե Մելքոնյանի համար 11 դպրոցում, թող լայքին։ Ով որ սովորում է։ Բոլորն է կարան լայքեն, բայց ով որ սովորում է, թող լայքեն ու բաժանորդագրվեն ալիքին։ Իմ և Աշոտի։ Իմ ալիքն էլ անգլերենով մեկտեղ գրում եք Ռաֆայել Բազինյան ու վերում է իմ կանալը։ Գնանք։ Հիմա հասնում ենք իմ և Աշոտի պարապմունքի տեղը, բայց էսի շուտվա պարապմունքի տեղը, հիմա իմ աղբերն է սովորում քոն աղ բանտիկոն էլ գնում մտել։ Հա, շախմատը։ Հա։ Հիմա էլ իր աղբերն էլ գնում, իմ աղբերը ողը ինչ որ ֆոտոգրաֆ։ Դու դες մեզանա Վախ, Ով որ սիրում է հեն, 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 խորոված, թող լայքի։ հեն, խոզը խորոված։ Հա, в общем, ստեղ շախմատի դպրոցում ես և իմ ընկերոջը միշտ վեկանում էի, հետո գնում ենք, հենց տենում ենք 2 րոպե մնացել, երկուսս վազելով գնում ենք, սենյակը մտնում ենք ներս։ Մնաց ստեղ հես այդ խանութը հասնենք ցույց կտամ։ Այդ խանութը Դե հասնենք, որ կցույց տանք ձեզ։ Հա։ Հենա, հեսա հասնենք։ Խանութը հենց ամենա մանուշակագույնն է ներկած։ Մենք այս խանութին ասում ենք մանուշակագույն խանութ։ Բոլորը այս խանութը գիտեին։ Մենք խանութը ներկել են, ասում ենք ինչ ասենք, ինչ ասենք, մեկ էլ այս Աշոտը ասում է, Սև խանութ։ հա, սև խանութ ասենք դրան։ Բան, սև է ներկած։ Հիմա դե ասենք սև խանութ, չէ՞։ Ասա ցույց եմ տալիս։ Հենց այս խանութը։ Հենց այս խանութը։ Սրան ասում ենք մանուշակը մեջ մենք։ Ստեղ մանուշակագույն խանութ չկա։ Արա այնքան է Սև խանութ է։ Հա, հիմա սև խանութ, արա այնքան ենք խնդացել, մեկ էլ օրը որ չի ասում, Աշոտը, ասում է, սև խանութ, արա հիմա հոգում էր այդ պահին։ Այստեղի դիկն ենք հենում։ Դե որ գա, մի հատ տեղ ենք ցույց տալու ձեզ։ Հասնենք դպրոց։ Չէ, հասնենք մի հատ այգի, ձեզ կցույց տամ։ Արա, վсё գցեց։ Ինչ է գցեց։ Մենք հասանք այստեղը։ Հես է։ Նենց սիրուն է բնությունը, թռչունների ձայնը։ Հա, եւ մենք ստեղից ամեն օր թոգոլ ենք վեկանում։ Թոգոլ փոքր է, չէ, բայց ինքը դեմից դառն է լինում։ Հետո ուտում ես, նենց քաղցր է։ Ապրեն այս ծառերի աճեցնողները։ Ով ծառ աճել է, բաղադրվի եւ լայք դնի։ Այո։ Հեսա հասանք համարյա մեր դպրոց։ Հիմա կարող ասես չտենաք, բայց Հեսա մոտիկանա մենք սա կտենանք։ մոտիկանա կտենանք սրա։ Օրա մենք ճամփին էսի գտանք, ես գիրքը, չգիտենք ինչ անենք։ Ով է Թողենք թե վեկալենք։ Ինչ է։ Սրա տերը թող մեզ զանգի, զանգահարի, մենք իրեն կբերենք տանք։ Գրել է կոմենտներում։ Հա, կգրեմ։ Այսպիսի գիրքը։ Նո, Ելանք։ Չէ, վեկալ ենք։ Լավ, էլ վեկալում ենք մենք հետը։ Ահան հասանք։